Ինչքան որ ես տեղեկացված եմ, հիմա գնում են նախաքննիչական պրոցեսը, հավաքվում են նյութեր, մի քանի օր առաջ հետաքննիչը ստացավ դատաբժշկական եզրակայությունը, որը չեմ կարծում, որ համապատասխանում է իրականության, որովհետև այն մարմնական վնասվածքները, որը ստացել եմ ես, ինչ էր գրված, հա, ինչ է ասում նախաքննիչը ձեզ։ Գրված է, որ թեթև մարմնական վնասվածքները, դա քիտոսկորային կտրվածք ունեի, ուղեղի ցնցում, երկու հատ պատրվածք երեսիս վրա, որը կարվել է այս շրջանում, որովանի շրջանում բավականին ուժեղ հարված են ստացել։ Բոլոր դեպքերում ինձ կարծիքով դա չի համապատասխանում այդ դառը իրականությանը։ Ինձ թվում է մոտակա ժամանակ երկու շաբաթվանից արդեն գործ կգրնա քննչական վարչություն, որտեղ շատ մեծ հույսեր եմ կապում, շատ մեծ հույսեր եմ կանում, որ վարույթը գնա շատ արդար, օբյեկտիվ, ազնիվ։ Իսկ եթե արդեն կան դատաբժշկական եզրակացությունը, որը չի բավարարում և դուք համաձայն չեք։ Ինձ թվում է մենք այդ հարցը քննարկելու ենք փաստաբանի հետ և բողոքարկելու ենք այդ եզրակացությունը։ Ընթացքը ցույց կտա ինձ։ Այ մամուլի հրապարակումների մասին, որտեղ փաստորեն Կարեն Շահմուրադյանը ասում էր, որ դուք եք առաջինը հարվածել իրեն, կպատմեք, թե ինչպես ծագեց միջադեպը, քանի որ մամուլում կարծես կծկտուր է ինֆորմացիան։ Գիտեք ոնց է, ես չեմ կարող մենակ լինելով 4 հոգու դեմ դեզ կրտուկ սկսեմ, դա ուղղակի աբսուրդ է։ Բնականաբար ինչ որ ինքը ասել է, դա սուտ է։ Բնականաբար այդ ծեծ կրտուկը, որ եղել է, սկսվել է Իրանից, այս չի շարունակի ինձնով, ես ոչ մի հարված չեմ կատարել, բազմաթիվ հարվածներ եմ ստացել գլխի կողմից, ես ընկել եմ, ընկած ժամանակ են ինձ խփել, ինքը մենակ չէ, 4 հոգի մարդ է եղել, ինձ զարմացնում է, որ ես վերջի բացատրություններից, որ իմացանք, իրանք գրել են, որ երկուսը ընդհանրապես ոչ մի բան չեն տեսել, բայց իրանք եւ ներկա են այնտեղ։ Բնականաբար սա ինչ որ գրվել է, այդ երկուսը իր աշխատողներն էին, շինարարներն էին, որը ֆինանսական կախում ունեն իրանից, բնականաբար ես թվում է այդ պատճառով ինչ ինքը ասի, դա պետք է իրանք անեն։ Ինձ թվում է նախաքննությունը եւ վարույթը ցույց կտա, որ նա ճիշտ է, ես մեծ հույսեր եմ կապում, բայց այդ դատը, ինքը որ դատի հետ է ինձ, ժամանակի հետ կապված, ինչ-որ ժամանակի երկարատև աշխատանքների համար, դա իմ մեղքը չի, ու դա կապացուցվի, դա լիովին իրա և իրա շինարարների մեղքով է եղել, դա ուղղակի եղել է պատճառ, որ գումարը չվճարեն ինձ, դա միակ դա պատճառն է։ Նույնիսկ այդ գումարը, որ ինքը ներկայացրել է, որ ես պետք է որպես տուգանք իրան տամ, համապատասխանում է մոտավորապես այն գումարի, որ ինքը ինձ պետք է վճարի, մոտավորապես այդ գումարն է ստացվում։ Նենց որ ինձ թվում է, ընթացքը ցույց կտա, ես մեծ հավատք ունեմ, որ ամեն ինչ արդար և ճիշտ կընթանա։ Պարոն Թոփալյան, դիմացինը, հա, փաստորեն մեծ ռեսուրսների է տիրապետում, կարծում եք այստեղ այդ դրամական ռեսուրսները հնարավորություն կտան ազդեցություն ունենալ այս ամբողջ դատական պրոցեսի վրա։ Ես էլ եմ կրկնում, ես մեծ հույսերում եմ, որ դա կգնա, վարույթը կգնա շատ արդար։ Բացի դրանից մենք Հայաստանի դիզայներների միությունը, որտեղի ես փոխնախագահ եմ, 14 ստորագրությունով, վարչության ստորագրությունով նամակ է ուղեկցել նախագահին, նամակ է ուղեկցել վարչապետին, ոստիկանապետին մեր, որ հսկողության տակ լինի այս գործը, որ այդ ձեր ասված ֆինանսական շարժերը չազդեն։ Իրանք նամակներով արձագանքել են մեր նամակին, Հայաստանի դիզայներների միության նամակին, որ բոլոր հնարավոր
հնարավորություններով կաջակցեն, որ այդ վարույթը գնա շատ արդար։ Այսքան նախագահն ինքնանձամբ պատասխանել է նամակին։ Ոչ, նախագահի աշխատակազմից, որտեղ նախագահն դրանով չպետք է զբաղվի, ինձ թվում է։ Ես վստահություն փորձում եմ ունենալ դրա մեջ, որ կգնա արդար եւ Պանթոփելեն, այսօր իր ընթացքում փորձեց այ կողմը ինչ որ ձևով հանդես գալ, հա, փորձել բանակցել, հետ վերցնել ձեր ցուցմունքը, հա, այս տեսակ խնդիրներ եղան, թե ոչ։ Այո։ Բայց որևէ կերպ չընթառաջեցիք։ Տեսնում եք։ Ես մեծ հույսեր եմ կապում, որ այս ամեն ինչը նորմալ իր ընթացքով կգնա։ Պանթոփելեն, դուք հարվածել եք որևէ մեկին այդ օրը։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Ես հարվածով հարց չեմ լուծում։ Դա սկզբունք օրին է։ Քանի որ Կարենն ասում է, դուք հարվածեցիք, որ իրենք էլ հարված էին, որ դուք ուզում էիք այսպիսի ընթացք ստանալ, կարծեմ այդպես է մեկնաբանում։ Դուք պատկերացրեք, որ ես հարվածում եմ Շահ Մուրադյան Կարենին, նույնիսկ ես իմացել եմ բացատրության մեջ, որ երկու անգամ եմ նույնիսկ հարվածել, ինքը ինձ պատասխան չի տալիս, սպասում եմ մինչև գա իր տիկնապան, որ տիկնապանից տանի ու ինձ հարվածանի, ու աբսուրդ է ուղղակի, դեռ ոնց կարող դա։ Այսինքն փորձում են գործը տիկնապահի ուղղությամբ տանել, տիկնապահի ուղղ։ Ես չեմ անում ինչ ուղղություն են իրանք, ու կարելի է կանխատեսել, բայց երևի ինչ-որ ուղղություններ փորձում են ձեռք բերել։ Կարենը պիտի պատասխան տարածի համար, ձեր սկզբունքը մեկն է։ Միանշանակ։